Շնորհակալություն մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, նախորդ տարի մենք հաստատեցինք մշակույթի պահպանման, զարգացման եւ հանրարճակման ռազմավարությունը եւ նաեւ կառավարության ծրագրով ամրագրված է, որ մենք պետք է իրականացնենք մշակութային զբոսաշրջության զարգացման ուղղված ծրագրեր, որոնք իհարկե ենթադրում են աշխատանք նաեւ բուն մշակույթի ոլորտում եւ մասնավորապես կարեւորելով զբոսաշրջության դերը մեր երկրի տնտեսական զարգացման գործում, մշակութային զբոսաշրջության կայուն զարգացման ու զբոսաշրջային արդյունքի որակի շարունակական ապահովման համար ստեղծում եւ զարգացում են ոլորտը սպասարկող նոր ենթակառուցվածքներ, որոնք էլ հանդիսանում են նաեւ նոր ուղղությունների ձևավորման հիմք։ Հայաստանը հանդիսանալով մշակութային ժառանգության տեսանկյունից եւ զբոսաշրջային ներուժի տեսանկյունից բավականին մեծ պոտենցիալ ունեցող պետություն, շարունակում է պատմական, գիտական, գեղարվեստական, ազգագրական արժեքներ կայացնող եւ զբոսաշրջային գրավչություն ունեցող հուշարձանների տարածքները դարձնել պատմամշակութային արգելոցներ։ Արգելոցների ստեղծումը նպատակ ունի ոչ միայն զբոսաշրջիկների համար հարմարավետ միջավայր ստեղծել, այլև հնարավորություն տալ իրականացնել կրթական, գիտատեղեկատվական, մշակութային գործունեություն։ Այս նախագծով առաջարկվում է ստեղծել Երերույթ, Հին Խնձորեսկ, Բերդգուն կամրոց և Նորատուսի խաչքարեր պատմամշակութային արգելոցները։ Ներկայումս այս հուշարձանների տարածքում բացակայում են անհրաժեշտ ենթակառուցվածքները և շատերը չեն այցելում այդ վայրեր, նաև օրինակ պարզապես այդ մասին որևէ ինֆորմացիա չունենալու պատճառով։ Արգելոցների ստեղծմամբ հնարավորություն կլինի ստեղծել ենթակառուցվածքներ, բարեկարգել տարածքները, տեղադրել տոմսային տնտեսություն, որը լրացուցիչ հարկային եկամուտներ կապահովի պետական բյուջեի համար, տարածքում կգործի արդեն մշտական նաև պահակակետ և կունենանք նաև անվտանգության ապահովման համակարգ, լուսավորություն, գործեն նաև էքսկուրսավարի և գիտաշխատողի ծառայություններ բովանդակային միջավայրն ապահովելու համար, ինչպես նաև արգելոցների ստեղծման արդյունքում տվյալ շրջակա բնակավայրերի բնակիչները կստանան նաև տնտեսական գործունեության նոր միջավայրեր, իրացնելու նաև իրենց արտադրանքը, մասնակցելու նաև այդ արգելոցների շրջանակներում զբոսաշրջային ուղիների կազմակերպմանը։ Եվ սա նաև հնարավորություն է ընձեռում հավելյալ հանրահռչակման աշխատանքներ իրականացնել, մեծացնելով մեր հանրության իրազեկվածությունը այս վայրերի վերաբերյալ։ Արգելոցների ստեղծումը, ինչը կարևոր է, չի հանգեցնում կառավարության համար լրացուցիչ ֆինանսական պարտավորության։ Դրա հետագա պահպանումն ու շահագործումը իրականացվելու է պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանություն ծառայություն ՊՕԱԿ-ի արտաբյուջետային միջոցների հաշվին, մասնապես արգելոցների ստեղծումից և տոմսային տնտեսության գործարկումից հետո հենց այդ տոմսերի վաճառքից ստացած եկամուտներով էլ իրականացվելու է դրանց հետագա պահպանությունն ու զարգացումը։ Նշեմ նաև, որ սա կառավարության շարունակական քաղաքականությունն է։ 2018 թվականից առ այսօր մենք ստեղծել ենք 6 նոր պատմամշակութային արգելոց՝ Վճնի ամրոցը, Սմբատաբերդը, Դաշտադեմ ամրոցը, Մայրաքաղաք Դվին, Աղց, Արտաշատ Մայրաքաղաք, և սա շարունակական նաև հետագա ընթացք է ունենալու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունում կամ բազմաթիվ պատմամշակութային հուշարձաններ, և սա շատ կարևոր է, և դա մեր պատմական ժառանգության, մեր ինքնության կարևորագույն մասն է։ Սրան զուգահեռ մենք ունենք խնդիր, այդ պատմամշակութային հուշարձանների մի հսկայական մասը արդեն երկար ժամանակ, տարիներ, տասնյակ տարիներ, ոմանք որոշները նաև դարերով ավերման գործընթացի մեջ են։ Մենք խնդիր ունենք այդ պատմամշակութային հուշարձանները պահպանել, առնվազն և վերականգնել։ Այստեղ հարց է ծագում, այո, պետական բյուջեի միջոցներից մենք այդ պատմամշակութային հուշարձաններին արդեն մենք կառավարության վերջին զեկույցի մասին ժամանակ խոսել ենք, որ աննախադեպ բյուջետային ֆինանսավորում ենք իրականացրել, բայց ես հարցի շուրջ քննարկելիս և էլի մեր մտածողության շերտերի հետ ենք մենք առնչվում, որովհետև տեսեք, մենք հուշարձանների մասին և ոչ միայն բնության հուշարձանների, պատմական հուշարձանների մասին խոսելիս ասում ենք, որ դա ազգային արժեք է և ազգային պետական հարստություն է և արժեք է, և սա ճիշտ ենք ասում։ Մյուս կողմից հարց է ծագում, բա եթե դրանք պետական արժեք են, ինչու եկամուտ չեն բերում պետությանը։ Այսինքն, այս շատ կարևոր բան է և հայեցակարգային մտածողության հայեցակարգային հարց է։
մենք մեր պատմական եւ պետական արժեքները պետք է եկամուտ բերեն առնվազն այնտեղ որտեղ կարող են դա անել պետությանը թե չպետք է բերեն իմ գնահատականն է եւ պետական ընկալում պետք է առնի որ այո պետք է բերեն եկամուտ եւ մենք այս որոշումներով երկու զուգահեռ հարց ենք լուծում երեք զուգահեռ հարց ենք լուծում առաջինը որ մենք այդ հուշարձանների պահպանման համար լրացուցիչ միջոցներ գեներացնելու հնարավորություն ունենանք։ Երկրորդը այդ հուշարձանները բերեն լրացուցիչ եկամուտներ եւ մենք ստեղծենք ենթակառուցվածք, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հաղորդակցվելու հնարավորություն ունենան այդ հուշարձանների հետ։ Որտեվ եթե դեպի այդ հուշարձան տանող ճանապարհ չկա, այդ հուշարձանի մասին ընդհանրապես չգիտեն։ Ես օրինակ պետք է խոստովանեմ եւ այդ խնդիրը ես դրել եմ մարզային այցերի ընթացքում, ես օրինակ լինում եմ պատմամշակութային վայրերում, որոնց մասին նույնիսկ չէի լսել։ Եվ սա շատ կարեւոր է։ Եվ ես ուզում եմ կիսվել նաեւ մի մտքի, այսինքն մեր խնդիրը պահպանել, զարգացնել հուշարձանը և ապահովել մարդկանց հաղորդակցությունը այդ հուշարձանի հետ, որի արդյունքում մենք հուշարձանները կպահպանենք հետագա սերունդների համար։ Եվ ես ուզում եմ կիսվել այսօր առավոտ տեղի ունեցած մի քննարկման մասին, որը այս դեպքի մասին է և նաև բազմաթիվ այլ դեպքերի մասին։ Այսինքն մենք ուզում ենք, որ դա մարդկանց համար հնարավորինս գրավիչ լինի, իհարկե առանց հուշարձանը բնությունը վնասելու մարդկանց հնարավորինս մեծ խոսքեր ապահովենք դեպի այդ ուղություններ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Այսօր առավոտ քննարկման ընթացքում մի հարց ծագեց։ Այս դեպքում ինչ ենք մենք անունը դնում արգելոց։ Այսինքն մարդկանց ասում ենք Ժորժ ջան, եկեք, համ էլ ասում ենք արգելոցը, հա, տեսեք։ Ինչն ենք արգելում մենք այդտեղ։ Ես իմ համոզմունքն է, որ այս լեզվա մտածողության շերտերին մենք շատ ուշադրություն պետք է դարձնենք, եւ ես հանձնարարական եմ տվել, որ մենք նաեւ լեզվի տեսության հետ աշխատենք, որ արգելոց բառը փոխարինենք ուրիշ բառով։ Ինչը չի նշանակում, օրինակ, եթե մի տեղի անունը զբոսայգի է, դա նշանակում է, որ մարդիկ կացինները ուսերին գալիս են այդտեղ ծառերը կտրում, ուսերին դրած տանում են տուն։ Իմիջալով ձեզ ասեմ, Հայաստանում այսօր ամենաշատ ծառերը կտրվում են արգելոցներում։ Իրանց հետ բերելով բազմաթիվ քրեական գործել, որոնք տենց էլ ոչ մի արդյունքի չեն բերում։ Այսինքն մենք արդեն հոգեբանական, տերմինաբանական պատնեշ ենք ստեղծում, էլի այդ կոթողացման տրամաբանության մեջ, որ ա, տեսեք, ոչ մեկ չմոտենա, ոչ մեկ չկպնի, սա արգելոցը։ Մենք պետք է, և ես ամենևին երկրորդական հարց չեմ համարում, ամենևին։ Այն ինչը մարդկանց համար է, դա արգելոց, արգելափակոց կարարնի, ասենք ենթադրենք լավ սահմանային շերտում, որտեղ մուտքը մենակ անձնագրերով է կամ չգիտեմ ինչ-որ հատուկ վիճակներով։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է։ Հիմա մենք արգելոց ենք ստեղծում, բայց պետք է փոխենք, դա արգելոց չի լինելու, դա ընդհակառակը մարդկանց գնալու տեղ է լինելու, և մենք ենթակառուցվածք ենք ստեղծում, որ մարդիկ գնան ենտեղ։ Իսկ եթե զուտ մարքեթինգային առումով հրավիրել արգելոց, այդ մի քիչ դիսոնանս է առաջանում, և ես կարծում եմ, այս դիսոնանսը պետք է լուծել։ Իսկ պրոցեսը իհարկե շատ ողջունելի է, մենք պետք է գնանք, և այո, պետք է նաև այդտեղ մեր արժեքների նկատմամբ մեր վերաբերմունքը պետք է դրսևորվի։ Այո, այդտեղ պետք է եկամուտներ գեներացվեն, որոնք վերադառնան առաջին հերթին այդ հուշարձանների պահպանմանը և զարգացմանը, և իրենք, եթե մեր հուշարձանները այնքան եկամուտ կգեներացնեն, որ պետական բյուջեի այն միջոցները, որ մենք ծախսում ենք կամ նախատեսել ենք ծախսել, մենք այլ ուղություններով հնարավորություն կունենանք ծախսել, դա շատ ավելի լավ։ Եթե չէ, բայց մյուս կողմից Հայաստանում այնքան հուշարձան կա, նրանց մի մասը ցավոք արդեն տենց ըստ էության ավերված վիճակում են, և
եւ շատ պետքա դրանց վրա աշխատել, որպեսզի ինչ որ վերականգնման հնարավորություն ստեղծվի, բայց այս պահին խոսքը պահպանության, հաղորդակցության, մարդկանց հետ հաղորդակցության մեջ դնելու մասինն է։ Իսկ տերմինի մասին Տիկին Անդրեասյան պայմանավորվել ենք, որ կմտածենք եւ մենք որ երբ որ ճիշտ բառը գտնենք, բոլոր որոշումներում փոփոխություններ կմցնենք եւ արգելոց բառը այլ բառով կփոխարինենք։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, այստեղ խոսքը պահպանման որոշակի կանոնների եւ ռեժիմի մասին է, առավելապես, որպեսզի նաեւ կարողանանք, ինչպես նշեցիք, հուշարձանների պահպանությունը պատշաճ իրականացնենք, բայց պիտի հատուկ ընդգծեմ, որ արգելոցի կարգավիճակը, օրինակ, արգելքչի տնտեսական գործունեությանը, օրինակ, ուղղակի որոշակի կանոններ է սահմանում դրա համար, որտեղ ակնհայտ է, որ պետք է հուշարձանի որևէ աղճատում տեղի չունենա։ Կուզեմ նաև հիշեցնել, որ մենք լրացուցիչ ենթակառուցվածքների զարգացման մի ծրագիր մեկնարկեցինք նախորդ տարեվերջին, որը մոդուլային կենտրոնների տեղադրումն է հուշարձան արգելոցների շրջակայքում, որոնք իրենցից ներկայացնում են տոմսի վաճառքի, փոքրիկ սրճարանի, հուշանվերների խանութի, սանհանգույցների, այդպիսի մի միջավայր, ավելի արդիական, որոնք կդարձնեն շատ ավելի հարմարավետ այցելությունների համար այս վայրերը։ Այս պահին Բջնի ամրոցի, Զորաց քարերի եւ Լոռու բերդի ուրեմն հուշարձանների շրջակայքում իրականացվում են աշխատանքները, նաեւ պլաններում է Արտաշատ մայրաքաղաքի շրջակայքում նման մոդուլային կենտրոնի տեղադրումը, եւ պիտի հիշեցնեմ նաեւ մեր մյուս բարեփոխումը, որը էլեկտրոնային տոմսային համակարգի ներդրումն է այս հաստատությունների համար։ Պետք է ասեմ, որ այս աշխատանքներն էլ ավարտին մոտենում են, արդեն իսկ համակարգը ծրագրային ստեղծված է եւ որում նաև գործարկված է, այս պահին մեր քաղաքացիները հնարավորություն ունեն այդ հարթակով օրինակ ձեռք բերել Անահիտից Մարիամ Մայր Աստվածություն ցուցահանդեսի տոմսերը, որը նախատեսվում է սեպտեմբերի 21-ին, բայց նաև սա գործելու է արգելոցներ մուտքի համար, եւ այժմ արդեն ենթակառուցվածքների տեղադրման փուլում ենք այս էլեկտրոնային տոմսերը տեղում ուրեմն հնարավորություն տալու համար։ Սա ուղղակի որպես լրացուցիչ տեղեկատվություն կուզեի ներկայացնել, շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք Մանովաս։ Պարոն վարչապետ, դուք երեք ասպեկտ նշեցիք, կուզենայի եւս մեկը ավելացնել, ինչպես ճշմարիտ նշեցիք, այդ հուշարձանները մեր ինքնության մաս են կազմում եւ ըստ էության ստացվում է, որ քանդված հուշարձաններն են մեր ինքնությունը ձևավորում, եւ կարծում եմ, որ դրանց վերականգնումը նաեւ այդ ինքնության զգացման վրա է մեծ ազդեցություն ունենում, և կարծում նաև կապ ունի մեր նախորդ քննարկման հետ, որտեղ խոսում ենք ժանգոտ ցանկապատերից եւ այլն, և կարծում եմ, որ սա իրար փոխլրացնող գործընթացներ են։ Հա, իհարկե, համաձայն եմ պանով Անսյան, բայց ցավոք մենք պետք է առերեսվենք այն իրավիճակի հետ, որ ոչ բոլոր հուշարձաններն են վերականգնելի։ Չնայած այս վերջերս որտեղ ենք մենք քննարկում, որ արտաշատում ենք քննարկում, որ տեխնոլոգիաներ կան, որ վերականգնումը ոչ թե իրական վերականգնումը, այլ նյութերով, թեթև նյութերով ուրվագծեր են վերականգնվում, որը շատ, որովհետև հուշարձաններ կան, որոնք արդեն այնքան ավերված են, որ վերականգնելու փորձը արդեն, չնայած դա մասնագիտական խոսակցություն է, բայց հենց արտաշատում էլ մեր գործընկերները ցույց տվեցին հնարավոր ձևերը, որ ուրվագծային առանց կապիտալ ներդրումների, որը կվնասի, այդ հնարավորը անել։ Համեցեք, պարոն Միրզա։ Ես էլ, պարոն վարչապետ, համոզված եմ, որ ոչ միայն հնարավոր չէ, այլ նպատակահարմար չի վերականգնումը դնել որպես նպատակ, այլ մատուցումը, խնամքը, պահպանությունը եւ մատուցումը, եւ իսկապես ժամանակակից բազմաթիվ ձևեր կան ապակուց կամ ապակե նման նյութերից, որի վրա ամբողջական հուշարձան երևում է, եւ իհարկե այդ իր շրջակա միջավայրի եւ անհրաժեշտ բաղադրիչների ապահովմամբ ավելի գրավիչ դարձնել։ Ես ուրիշ բանի համար էի, բայց ձայն խնդրում, պարոն վարչապետ, վստահ եմ մեր Տիկին Անդրեասյանը իրենց գործընկերները գերատեսչությունում ունեն այս բանը իրենց ֆոկուսում, հետևյալը, բայց ուզում եմ եւս մեկ անգամ հնչեցնել, իհարկե չափազանց ողջունելի նախաձեռնությունն, բայց ես օրինակ կխնդրեի հետագայում այս գործունեությունը շարունակելիս ուշադրություն դարձնել
ոչ թե առավելապես, բայց գոնե ոչ պակաս չափով նաև աշխարհիկ կառույցների և հուշարձանների, կլինեն դրանք ամրոցներ կամ քարվանսարայներ, չգիտեմ, հյուրատներ և այլն, որովհետև ավանդաբար այնպես է ձևավորվել, որ մեր այդ թվում ինքնության համատեքստում ուշադրության կենտրոնում և մտքում եղել են առավելապես կրոնական բնույթի կառույցները, որոնք իհարկե պակաս կարևոր չեն, բայց աչքաթող են արվել աշխարհիկը։